Բարև ձեզ, ժողովուրդ ջան, էլի ես եմ։ Հիմա արդեն Պատկանյան թաղամասում եմ, Էջմիածին քաղաքում։ Մեր լեզվով ասած, Դոսավ թաղամասում։ Երբ որ անձրև ա գալիս ստեղ, ստեղ ահավոր վիճակ ա, մարդիկ չգիտեն ինչ անեն, լոտկեքով են ման գալի։ Ասֆալտը արել են, ոչ մի ջրահեռացում չկա, ջուրը լցնում ա մարդկանց տները, նայեք ինչ ա կատարվում ստեղ։ Ահավոր վիճակ ա, ահավոր։ Մարդիկ ընկած կանալիզացիաների լյուկերը բացում են, որ այդ ջուրը գնա։ Պատկանյան թաղամասը, որ ասում ենք, դեպի Դոսաֆի թաղամասն ա, որ գնում ա զինվորական երկու շենքերը։ Ահավոր վիճակ, ասում եմ, երբ որ անձրև ա գալի, ստե մարդիկ լոտկեքով են ման գալի։ Քաղաքապետարանը ոչ մի գործողություն չի անում, իրանք դե մենակ կարող են լավ Արցախի դրոշ կդրեն, ուրիշ ոչ մի բան, լավ բան իրանցից մի սպասեք։ Ասֆալտ արել են, ոչ մի ջրահեռացում չկա, էս էլ իրա վիճակն ա, նայեք, էս էլ մեր Էջմիածին քաղաքի քաղաքապետարանի պատկերն ա Էջմիածնում։ Մնացածը թողնում եմ ձեզ։